Իսպանիայի կոնգրեսի 27 պատգամավոր և սենատի 13 անդամ, ինչպես նաև տարբեր ինքնավար համայնքների խորհրդարանների ու քաղաքային խորհրդի 60-ից ավելի անդամ, Իսպանիայի կառավարությունը խնդրել են միջամտել բոլոր հայ ռազմագերիների անհապաղ ազատ արձակման հարցում։ 2020 թվականին նոյեմբերի 9-ին Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի միջև ստորագրված հրադադարի համաձայնագրից 6 ամիս հետո Բաքվի ռեժիմը դեռևս ժարվում է կիրառել նրա հիմնական հումանիտար դրույթներից մեկը՝ ռազմագերիների ազատ արձակումը։ Համաձայն ստացված տեղեկությունների, Ադրբեջանում գերության մեջ են գտնվում 200-ից ավելի հայ զինվորներ։ Փետրվարի 26-ին Մամլո ասուլիսի ընթացքում նախագահ Իլհամ Ալիևը հայտարարեց, որ նրանց համարում է ահաբեկիչներ, մեկնաբանելով, որ նրանք ձերբակալվել են նոյեմբերի 9-ից հետո։ Բայց իրականությունն այն է, որ այդ ժամանակ զինվորները շրջափակման մեջ են եղել Հադրութում։ Այս հատվածը պաշարված էր Ադրբեջանի ու Թուրքիայի զինված ուժերի և ջիհադիստ վարձկանների կողմից, բայց համաձայնագրի ստորագրման պահին գրաված չի եղել։ Համաձայնագրի այս կոպիտ խախտումը ևս մեկ անգամ ի ցույց է դնում, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը չի կատարում իր պարտավորությունները։ Մոսկվան ստիպված էր հանել դիմակը և հայտարարել, որ Վաշինգտոնը ձախողել է ռուս-թուրքական ծրագրերը։ Հայոց ցեղասպանության ճանաչման մասին Բայդենի հայտարարությունից հետո իրավիճակը փոխվել է, քանի որ խաթարվեց Երևանի և Անկարայի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը, իսկ առանց դրա կոմունիկացիոն միջանցքներ ստեղծելը անհնար է։ Միայն ռուս խաղաղապահների ճնշման և ԱԴՑ ուժերի շնորհիվ դա անհնար է, ասել է ռուս քաղաքական գործիչ Ստանիսլավ Տարասովը։ Ջո Բայդենի ճանաչումից հետո իրավիճակն իսկապես կտրուկ փոխվել է։ Ռուսաստանը դեն է նետել բոլոր քարոշչական դիմակները և միարժեք կանգնել Թուրքիայի պաշտպանության դիրքերում, իրեն հակադրելով Հայաստանին և ԱՄՆ-ին։ Բայդենի հայտարարության վերաբերյալ ՌԴ նախագահի Մամլո խոսնակ Դմիտրի Պեսկովը ասել է. Թուրքիայի ինքնիշխանությունը և Թուրքիայի հավատարմությունը ինքնիշխան զարգացման ուղուն մտահոգության առարկա է ՆԱՏՕ-ի և ԱՄՆ-ի համար։ Վաշինգտոնին դուր չի գալիս, թե ինչպես է Էրդողանը վստահորեն առաջնորդում Թուրքիան առաջ, նրանք գերադասում են հնազանդ Թուրքիա, բայց դա այդպես չէ, Թուրքիան հիմա ուրիշ է, ամուր կանգնած իր ոտքերի վրա, ասել է Պեսկովը։ Նույն օրը Պեսկովը հայտարարել է, որ Բայդենի կողմից ճանաչումը արտացոլում է ավանդական ամերիկյան բլիթի և մահակի քաղաքականությունը, և ԱՄՆ-ն դա չի անում հանուն Հայաստանի, չցանկանալով խորանալ Օսմանյան կայսրության պատմության մեջ։ Սա ոչ այլ ինչ է, քան Կրեմլի կողմից հայոց ցեղասպանության պաշտոնական ժխտում։ Ստացվում է, որ Ռուսաստանն ու Թուրքիան փորձել են զավթել Մեղրին և բացել թյուրքական միջանցքը, բայց ԱՄՆ-ն ճանաչելով ցեղասպանությունը ձախողել է գործընթացը, և Ռուսաստանը ստիպված էր հանել դիմակը և հայտարարել, որ Վաշինգտոնը ձախողել է ռուս-թուրքական ծրագրերը։ Պատասխանելով այն հարցին, թե արդյոք Վաշինգտոնը մտադիր է ճնշում գործադրել Անկարայի վրա, որպեսզի վերջինս ձեռնարկի կարևոր քայլեր Հայաստանի հետ դիվանագիտական հարաբերությունները վերականգնելու ուղղությամբ, Հայաստանում ԱՄՆ դեսպանը Լին Թրեյսին նշել է, որ վաղուց կար հետաքրքրություն նպաստելու Հայաստանի և Թուրքիայի միջև հաշտեցմանը և տարածաշրջանում ավելի լայն հաշտեցմանը։ ԱՄՆ-ն թերևս կարծում է, թե Անկարան պահը բաց է թողել, և հիմա Վաշինգտոնը կառուցելու է իր խաղը։ Վերադառնալով կոմունիկացիաներին, որոնք, ինչպես ասում է Տարասովը, միայն ռուս խաղաղապահների ճնշման և ԱՄՆ ուժերի շնորհիվ դժվար կլինի բացել, նշենք, որ Լին Թրեյսին Սյունիքի մարս կատարած այցից հետո հայտարարել է. Սա կոմունիկացիաների բացումը, օգուտ կբերի տարածաշրջանում բոլորին, Հայաստանին, Թուրքիային, Ադրբեջանին, Վրաստանին։ Սա շատ կարևոր խնդիր է, բայց կան հրատապ խնդիրներ, որոնք պետք է լուծվեն, ելնելով հետ կոնֆլիկտային իրավիճակից։ Սա մի հարց է, որտեղ շատ կարևոր դեր կարող է ունենալ Մինսկի խումբը, որպեսզի մենք կարողանանք հասնել ավելի լուրջ հաշտության, ասել է դեսպանը։ Հիշեցնենք, որ Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Ակարը Բայդենի կողմից ցեղասպանության ճանաչման հետ կապված հայտարարել է. «Խաղաղությունն ու հանգստությունը մեր տարածաշրջանում ոչ թե հայկական սփյուռքի և այն իրենց նպատակների համար օգտագործող երկրների խնդիրն է, այլ տարածաշրջանային երկրների, Թուրքիայի և Հայաստանի համատեղ խնդիրը»։ Անկարան ըստ երևույթին Ռուսաստանի միջոցով լուծել է Հայաստանի հարցը, բայց չի կարողացել հաղթահարել սփյուռքին։
Բաքուն սկսել է ընդունել, որ Ղարաբաղի խնդիրը լուծված չէ։ Ադրբեջանական կողմն սկսել է ընդունել այս իրականությունը, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը լուծված չէ։ Այս մասին ԱԺ կառավարություն հարցու պատասխանի ժամանակ ասաց ՀՀ արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Արա Այվազյանը։ Դուք հետևել եք, որ Ադրբեջանի ղեկավարությունը երկար ժամանակ պնդում էր, որ այլևս խոսք չի կարող լինել Լեռնային Ղարաբաղի հակամարտության մասին։ Հարցը լուծված է եւ պետք է սկսենք նոր շրջան Հարավային Կովկասում։ Եվ վստահաբար դուք հետևել եք, որ եւ Մինսկի խմբի համանախագահները, եւ տարբեր երկրների առաջնորդները, եւ միջազգային մի շարք կազմակերպություններ շատ հստակ արտահայտվել են, որ խնդիրը լուծված չէ։ Եվ նաեւ հուսով եմ, դուք հետևել եք, որ ադրբեջանական կողմն սկսել է ընդունել այս իրականությունը, ասաց Արա Այվազյանը։ Անդրադառնալով գերիների վերադարձի հարցին, Այվազյանն ասաց, որ խնդիրն իրենց առաջնահերթ ուշադրության կենտրոնում է, եւ պետք է գոհունակությամբ նշենք, որ ռուսաստանյան կողմի միջնորդությամբ արդեն 70 ռազմագերիներ եւ այլ քաղաքացիական անձինք արդեն ազատ են արձակվել։ Այս հարցը նաեւ միջազգային հանրության ուշադրության կենտրոնում է եւ նաեւ դարձել է Մինսկի խմբի համանախագահների օրակարգային հարց։ Օրեցօր Ադրբեջանի վրա աճում է միջազգային ճնշումը։ Մեր 3 հայրենակիցներ վերադարձել են Հայաստան եւ մենք դա գնահատում ենք որպես Մինսկի խմբի համանախագահների կիրառած ջանքերի եւ միջազգային ճնշման արդյունք, հավելեց Արա Այվազյանը։ Լևոն Տեր-Պետրոսյանը գաղտնազերծել է մարտի 25-ի իր առաջարկը Ռոբերտ Քոչարյանին ու Սերժ Սարգսյանին միասնական հանդես գալ ընտրություններին։ Նա ասել է, որ այն ժամանակ Ռոբերտ Քոչարյանն անմիջապես մերժել է առաջարկը, ասելով, որ ինքն արդեն ստեղծել է հայրենիքի փրկության ճակատ, իսկ Սերժ Սարգսյանը որևէ կարծիք չի արտահայտել։ Տեր-Պետրոսյանը կրկնել է իր առաջարկը, սակայն Քոչարյանի ու Սարգսյանի գրասենյակները մերժել են, ասելով, որ արդեն ընտրություններին իրենց ձևաչափերով մասնակցելու որոշումներ են կայացրել։ Քոչարյանն ընտրության է գնում ՀՅԴ-ի ու վերածնվող Հայաստան կուսակցությունների ՀՀԿ-ն հայրենիք կուսակցության հետ։ Թե ինչու է Լևոն Տեր-Պետրոսյանը համարում, որ երեք նախագահների միասնական մասնակցությունը կարող է պահի խնդիրները լուծելու լավ ձևաչափ դառնալ, անհասկանալի է մնում։ Չկա մասնավորապես գաղափարական պահը, թե պահի խնդրից բացի ինչ ռազմավարություն է այն նախատեսում, որի կարիքը իսկապես կա։ Փոխարենը Տեր-Պետրոսյանի այս հոդվածում իր տարբերություն նախորդների նկատելի շփոթվածություն կա։ Այդ առումով ուշագրավ է հոդվածի հետևյալ պարբերությունը. «Համոզված եմ, որ համապատասխան հասարակական ճնշման պարագայում դա միանգամայն իրականանալի ծրագիր է, որը թերևս նոր աղետներից խուսափելու միակ ելքն է»։ Ողջայնությամբ արդքն է գիտակցել, որ Փաշինյանի վարչախմբի վերարտադրությունը Հայաստանի և Արցախի համար շատ ավելի վտանգավոր է, քան նույնիսկ Ադրբեջանից և Թուրքիայից բխող հնարավոր կամ ենթադրյալ սպառնալիքները։ Հետաքրքիր է, իսկ Ռուսաստանից ոչ ենթադրյալ սպառնալիքներով պիտի չեզոքացնի։ Օրինակ Տեր-Պետրոսյանը դրանց շարքում դիտարկում է Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյան, մոսկովյան մտահղացմամբ երկբևեռ ընտրությունը, որի նպատակը լիովին ռուսական խորհրդարան ստանալն է, Հայաստանի դեմ ռուս-թուրքական համաձայնությունները դրանով լեգիտիմացնելու նպատակով։ Քաղաքական մեկնաբան Պավել Դալլաքյանի կարծիքով այստեղ պետք է դիտարկվի ոչ թե բևեռների քանակը կամ գործող վարչակարգի վերարտադրվել կամ չվերարտադրվելը, այլ հետխորհրդային Հայաստանի, Ռուսահայաստան հանգամանքով չվերարտադրվելու խնդիրը, որը հնարավոր է լուծել ընտրությունների միջոցով։ Նախկին նախագահների խնդիրը ո՞րն է, բացի պահի խնդիրներից։